Բարի երեկո։ Այսօր իմ հյուրը Արցախի առաջին եւ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն է։ Բարի ձեզ, պան նախագահ։ Շնորհակալ եմ այս բացառիկ հնարավորության համար։ Ցավոք, ինֆորմացիոն առիթը հաճելիներից չէ, թերևս ամենատխուրը, ամենաողբերգականը, որ կարելի էր պատկերացնել վերջին 2.5 տարվա ընթացքում, այդուհանդերձ չվերաշարադրելով պատերազմի քրոնոլոգիան, նախ կցանկանամ, առաջարկում եմ մեր զրույցը սկսել հետևյալ հարցից. Ինչու չէր խոսում այս ընթացքում Ռոբերտ Քոչարյանը, ինչով էր պայմանավորված ձեր լռությունը, խնդրեմ։ Կապիտուլացիայից հետո բոլորը շատ ակտիվ սկսեցին խոսալ այն ամեն ինչի մասին, ինչի մասին շատ քչերը, ներառյալ ես, խոսում ենք 2.5 տարի։ Ոտ ես համարեցի, որ ժամանակը պետք մի քիչ, որ հանրությունը իմանա ամբողջությամբ ճշմարտությունը պատերազմի մասին, որից հետո նաև իմ խոսքը կլինի ավելի առարկայական և միգուցե մի քիչ էլ վերլուծական, այսպես ձևակերպեմ։ Ցավոք, հազարավոր կորուստներ էր պետք և հայրենիքի 1/3 գրեթե կորուստը, որ հանրությունը գիտակցի այս դառը ճշմարտությունը։ Իսկ դառը ճշմարտությունը այն է, որ այսպես կոչված ժողովրդի իշխանությունը ծնգի դրեց սեփական ժողովրդին։ Պարոն նախագահ, հնարավոր է խուսափել պատերազմից։ Անկասկած։ Անկասկած, և ես համոզված եմ, որ Հայաստանի իշխանությունը արեց ամեն ինչ պատերազմը անխուսափելի դարձնելու համար։ Անխուսափելի դարձնելու համար։ Այո, արվեց ամեն ինչ։ Մենք կարող ենք ուղղակի կետերով անցնել, ես նոր բան չեմ ասելու, որտեղ հետևում էի մամուլին սիվերջին 1 ամսվա ընթացքում, գրեթե ամեն ինչ ասված է, ուղղակի կարելի է ամփոփել այս ամենը, իմի բերել սենց 1 ամբողջական պատկերացում ձևավորելու համար, թե ինչու։ Առաջինը, բանակցային գործընթացը մտցվեց փակող, մտցվեց գիտակցաբար, իրարամեջ հայտարարություններով ստեղծվեց մի վիճակ, որ համանախագողները նույնիսկ չէին հասկանում, թե հայկական կողմը ինչ է ուզում։ Եվ ձևավորվեց տպավորություն, որ հայկական կողմը ուղղակի տարբեր հնարքներ է ստեղծում, հորինում բանակցային գործընթաց փակուղի մտցնելու համար։ Երբ պատերազմը սկսվել է այն պահին, երբ գրեթե ոչ ոք չէր կասկածում, որ բանակցային գործընթացը խոչընդոտվում է և տապալվում է հայկական կողմի պատճառով։ Սա մեկ հանգամանք։ Մի երկրորդը հետևյալն է, ըստ էության հայկական կողմը մեր իշխանությունները լեգիտիմիզացրել են Ադրբեջանի ագրեսիան Ղարաբաղի նկատմամբ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, Արցախի Հանրապետության գույության իրավական հիմքը դա ազգերի ինքնորոշման իրավունքի կիրառումն է։ Հիմա մենք մեր հայտարարություններով փոխեցինք ըստ էության և հարցի կարգավորումը բերեցինք պետությունների տարածքային ամբողջականության տիրույթ։ Եվ սա է պատճառը, որ միջազգային հանրության կողմից այս պատերազմում Ադրբեջանի ագրեսիան դիտվում էր որպես
ցկային ամբողջականության վերականգնում։ Քանի երկիր դատապարտեց Ադրբեջանը պատերազմը սկսելու համար։ Դուք կարո՞ղ եք ասել։ Սա անունը ինչ է, եթե ոչ դիվանագիտական կրախողակի ձախողում։ Պատերազմ սկսող կողմը չդատապարտվեց պատերազմը սկսելու համար։ Պատճառը մեկն է։ Վերակառնում էր իր տարածքային ամբողջականությունը, իսկ այդպիսի ընկալումը մեր իշխանությունների ուղղակի մեղքն է։ Արցախը, Հայաստանը եւ վերջ, մի բանաձև է, որը նշանակում է ուղղակի տեղափոխել հարցը հայ-ադրբեջանական հարաբերությունների տիրույթ, տարածքային ամբողջականության հարաբերությունների տիրույթ։ Սա է պրոբլեմը։ Նաև այս ընթացքում հաջորդը, իդեպ, այս երկու հարցի ուղղակի մեղավորը Հայաստանի վարչապետն է։ Ինքը սկսեց զրոյական կետից, իր սեփական կետից, իսկ սեփական կետը այն ինչ որ ինչի մասին ես ասացի։ Հաջորդը, Թավուշում հրահրած սահմանային կոնֆլիկտը։ Հրահրած։ Մեր կողմից հրահրած, այո, հյուսիսում։ Գիտեք, երբ որ գլխավոր շտաբի պետը ասում է, որ հունիսի 12-ին ինքը զեկուցադիր է ուղարկել առայն, որ Հայաստանը պատրաստ չի պատերազմին, եւ դրանից մեկ ամիս անց հրահրել այդպիսի միջադեպ, ուրճացնել այդ միջադեպի նշանակությունը, 70 հոգու մարտական խաչ շքանշանով պարտեվադրել եւ եթե խոսալային մասին, որ մենք հաղթեցինք եւ Ադրբեջանի եւ Թուրքիային, սա ինչ էր ընդվուճ պատերազմի հրահրում։ Եթե դու գիտես, որ դու պատրաստ չես, ինչի ես դիմել այդ քայլը։ Որտե՞ղ մտածում էիք, որ ուղղակի Թուրքիան եւ Ադրբեջանը կուլ են տալու այդ։ Հաջորդ, հայտնի թեզը պաշտպանության նախարարի, նոր տարածքներ, նոր պատերազմ, նոր ոնց էր ասում, նոր տարածք, նոր պատերազմ, նոր տարածքներ, ու սենց էլ բան էր անում, չէ՞, ոնց որ հիմա հարց է առաջանում այդ թեզը պաշտպանության նախարարի, որը առաջնություն ուներ գլխավոր շտաբի կարծիքի հետ, է չուներ, իրանք իրար հետ գոնե քննարկում էին մեր հնարավորությունները, թե չէին քննարկում։ Ոնց էր վարչապետի մոտ համադրվում այս երկու մոտեցումը, գլխավոր շտաբի եւ պաշտպանության նախարարի։ Բայց սա մի կողմ դնենք։ Ըստ էության մենք հնչեցրել ենք պաշտպանության նախարարի միջոցով Ադրբեջանի նկատմամբ այնպիսի սպառնալիք, որի ամենից կարճ չեզոքացման ճանապարհը դա Թուրքիայի ներգրավումն է պատերազմի մեջ։ Հասկանում եք, դու ասում ես մի բան, որի համար բավարար ուժ չունես, որին ընդունակ չես գնալու, բայց քո խոսքով դու դրդում ես քո թշնամուն Թուրքիայի հետ շատ ավելի, ասենց ասեմ, շատ ավելի ինտեգրված պաշտպանական համակարգում համագործակցության։ Եվ մենք տեսանք դրա արդյունքը։ Հիմա ինչի է դատարկախոսությամբ զբաղվել, եթե այսպես ասենք, տակը բան չունեիր։
Եվ սա եվս արվում էր կառավարության անդամի կողմից և վստահաբար կարող ենք ասել, որ վարչապետի գիտությամբ։ Գիտեք, կարելի է մի շարք այլ նաև օրինակներ բերել և այս ամենը իր համադրության մեջ միասին ստեղծել են մի վիճակ, երբ դու Ադրբեջանին շանս չես թողել հույս պահելու, որ դիվանագիտական ճանապարհով ինքը որևէ բանի կարող է հասնել։ Իսկ եթե այդպես շանս չես թողնում, մնում է պատերազմը։ Ինձ հասկացար, Ագնեսա, մնում է պատերազմը։ Ի դեպ, կարելի էր այդպես պահել միայն այն պարագայում, երբ դու ունես այնպիսի առավելություն, դու այնքան ուժեղ ես, որ կարող ես կոպիտ ասած թքած ունենալ նման կարգի նրբերանգների վրա։ Բայց այդպես չի, ռեսուրսների առումով, բնակության քանակի, բյուջեի ծավալի, համախառ ներքին արդյունքի առումով այդպես չէ։ Եվ կրկնեմ, մեր իշխանությունը, գիտակցելով, թե չգիտակցելով, արել է ամեն ինչ այս պատերազմը անխուսափելի դարձնելու համար։ Գիտակցելով, թե չգիտակցելով, այսինքն չգիտենք հարցի պատասխանը, հատուկ է արել, նպատակադրված է արել, թե ապիկարության արդյունք է սա։ Կարծում եմ, այնքան ժամանակ, ինչքան այս իշխանությունը լինի իշխանություն, մենք այդ ճշմարտությունը չենք իմանալու։ Ակնհայտ է փաստը, պատճառները գիտակցաբար, թե ոչ գիտակցաբար, ունենալու ենք միայն, այդ բացատրությունը ունենալու ենք միայն հաջորդ իշխանությունների ժամանակ։ Հնչում են տարբեր ինֆորմացիաներ, տարբեր մարդկանց կողմից, ես այդ փաստերի ապացույցները չունեմ, դրա համար չեմ ուզում մտնել ուղղակի այդ տիրույթ։ Պարոն նախագահ, եղավ այն, ինչ եղավ, պատերազմը եղավ և իշխանությունները փաստորեն իրենց գործողություններով ամեն ինչ արեցին, որ անխուսափելի լինի պատերազմը։ Իսկ հնարավոր է հաղթել այս պատերազմը, կամ գոնե հնարավոր է ոչ կապիտուլյացիոն ակտ ստորագրել, ավելի բարենպաստ պայմաններով որևէ փաստաթուղթ ստորագրել։ Եվ չեմ կասկածում, որ հնարավոր էր։ Եվ ստիպված պետք է իմ պատասխանը կոնկրետացնեմ, քանի որ տվյալ դեպքում առանց կոնկրետացման ուղղակի հնարավոր չի բացատրել, թե ինչու։ Առաջինը, ապրիլյան պատերազմից հետո ակնհայտ էր, թե ինչ բնույթի պատերազմ ենք ունենալու մենք ապագայում, համամիտ եք։ Ինչու մենք ընդհանրապես պատրաստ չէինք նման պատերազմ։ Չէ, որ այդ ինչպիսինն է լինելու բոլորի համար ակնհայտ էր։ Հայտարարում էին, թե օդը լիարժեք փակված է։ Պարզվեց, որ օդը լիարժեք բաց է։ Ադրբեջանական օդուժի համար, անօդաչու սարքերի համար։ Հիմա կատարված սխալները, որոնք ի դեպ հնչեցվել են նաև և զինվորականների կողմից։ Մենք այս 2.5 տարում լիարժենք, չենք փորձել իսկապես փակել օդ։ Իսկ հնարավոր էր, պարոն նախագահ։ Այո, այո, հնարավոր էր, օրինակ, 120 միլիոն դոլար պարտիվավճարի տեղ
այնպիսի համակարգեր գնել, որոնք էֆեկտիվ են անօթաչու սարքերի դեմ, նույն տոր համակարգերը։ Ակնհայտ էր, որ գնվեց սույեր, սույերասուններ, որոնք ընդհանրապես չեն օգտագործվել, մեկ մարտական թռիչք չի եղել, չեն գնել հրթիռներ։ Հրթիռները հետը չեն եղել, այսինքն սույերասուններ չեն եղել և չէին կարող լինել։ Պարզվում է, ինչպես ասեց նաև Մովսես Հակոբյանը, որտեղ կա կառավարության որոշում, որը այդ տիպի հրթիռները չեն կարող ծախել երկրից դուրս։ Եթե չգնեին այն մետաղի ջարդոն ասահականները 30 թե 40 տարվա, որոնք ուղղակի չաշխատեցին, ուրեմն այդ գումարները կային, կար պայմանավորություն Ռուսաստանի հետ տոր համակարգերի համար, բայց մեկ մարդի որոշումով այդ ամենը փոխվեց։ Պարտիվավճարները վարչապետի որոշումով բաժանեցին, սույերը 30-ները գնեցին վարչապետի որոշումով, մինչդեռ այդ գումարը նախատեսված էր տոր համակարգի համար։ Եվ ակնհայտ է, որ այդ կոռուպցիոն գործարքը ասանների ևս վարչապետի գիտությամբ էր կայացվել։ Ըստ էության, մենք ճիշտ որոշման արդյունքում մենք ի վիճակի ենք եղել լիարժեք փակել օդ։ Սա առաջինը։ Եվ սա նորություն չեմ, նորություն չի, ուղղակի փորձում եմ այսպես տարբեր տեղերում հնչեցված և արդեն փաստ համարվող հանգամանքները կապել իրար։ Հիմա երկրորդ և ես կամարեի ամենից կոպիտ սխալներից մեկը, դա այն փաստն է, որ երրորդ օրը դադարեցրել են համալրումը կանոնավոր բանակին, անցում կատարելով ջոկատային համակարգի։ Խայտառակություն էր։ Ես այդ ժամանակ Ղարաբաղում եմ եղել և տեսնում էի, որ ինչ-որ բան այն չի։ Բայց ես միայն վերջերս իմացա, որ հատուկ վարչապետի որոշում կար դրա համար։ Այո, Մովսես Հակոբյանը բացահայտեց։ Եվ չհերքվեց։ Չէր կարող հերքվել։ Եվ դա փաստ է, ես այդ փաստը տեսնում է։ Գիտեք, մենք 92-4 թվերի պատերազմը կրել ենք հիմնականում այն պատճառով, որ մեկ տարի ավելի շուտ ջոկատներից անցում են կատարել կանոնավոր բանակի։ 27 տարի անց հակառակը եղավ։ Ինչպիսի մտածելակերպ պետք է ունենա Գերագույն գլխավոր հրամանատարը, որ այդ ամենը շուրտ է և գնա հակառակողությամբ, կանոնավոր բանակից դեպի ջոկատներ։ Մարդ ինչքան հեռու պիտի լինի բանակից, ընդհանրապես անվտանգության հարցերից, որ այդպիսի հիմարություն թույլ տա իրեն նման ճակատագրական պահին։ Գիտեք, ջոկատները իրենց տեղը պետք է ունենան։ Եվ կային ջոկատներ, որոնք իսկապես շատ լավ են կռվել։ Բայց ջոկատը պիտի համալրի ինչ-որ բան, այլ ոչ թե փոխարինի կանոնավոր բանակին։ Սա ճակատագրական սխալ էր և կարծում եմ պատերազմում մեր պարտության հիմնական պատճառներից մեկը։ Հաջորդը, մենք ըստ էության մեր ճակատը հյուսիսում և հարավում չդիմացավ, իրենք մխրճվեցին ուղղակի մեր առաջնագծով և ուղղակի հյուսիսում հաջողվեց կանգնեցնել և նոր բանակից կառուցել
Մադաղիսի շրջակայքներով, Թարթար գետի աչափնյա բարձունքների վրա և հյուսիս դեպի եղնիկների դիրքերը, ով գիտի Ղարաբաղը կամ պատկերացնում է քարտեզը, կարող է նաև պատկերացնել, ինչի մասին եմ ես խոսում. Հարավում ընդամենը 14 կիլոմետրի վրա մենք չդիմացանք, հենց առաջի օրը հետ քաշվեցինք, երկրորդ օրը, և այդ 14 կիլոմետրով ադրբեջանցիք զարգացրին իրենց գրոհը, ճուղավորվեցին դեպի Ջեբրայել, Հյուսիս, հետո Հադրութ և Ալևալ, և ուղիղ դեպի Խուդաֆերին, Խուբատլու, Զանգելան, և ամբողջ այդ ընթացքում մենք չկարողացանք նոր բնակից ձևավորել. Հիմա պատճառը ինչու, որովհետև փորձել են մի այսպես ռազմական օպերացիա իրականացնել, որը շատ կասկածելի էր այն ժամանակ մի շարք զինվորականների համար. Դա նույն այն օպերացիան էր, որի մասին վարչապետը հրճվանքով պատմում էր ԵՌԲԿ-ի իր հարցազրույցի ժամանակ հոկտեմբերի 7-ին. Ռեսա կորպուսը շրջապատեցինք, ջախջախեցինք և սա կփոխի ամբողջությամբ ընթացքում այդ թվում, գործողության ընթացքում այդ թվում։ Դա համաձայնեցված, ոչ միայն համաձայնեցված էր, դա վարչապետի ուղղակի հրահանգով էր այդ օպերացիան կատարվում, որը եղել է այս ամբողջ պատերազմի ժամանակ ամենից մեծ ձախողում հայկական ուժերի։ Այդ օպերացիայի արդյունքում ջախջախվեց հարավում գործող բանակային մի կորպուսը և Ստեփանակերտի գունդը, ուղղակի ջախջախվեց։ Եվ դրանից հետո բավարար մարտունակ ստորաբաժանումներ մենք չունեցանք նոր բնակից կառուցելու համար։ Մինչդեռ մարդիկ ասում էին, որ պետք է հյուսիսի պես այդ ուժերով նոր բնագից կառուցել և պահել, պաշտպանվել, ընդամենը պետք էր պաշտպանվել մեկ շաբաթ 10 օր և այդ ճնշումը կանգնեցնելու համար, բայց ընտրեցինք մի ճանապարհ, որը բերեց այդ ուղղությամ զինված ուժերի ուղղակի ողնաշարի ջարդմանը։ Գիտեք ինչ էր, այդ լալաթափի հայտնի սարը իպրև հետ վերցնեց։ Հետո քարոշչական նպատակով օգտագործվեց, ես հետ վերցրեցի, ֆեյսբուքյան լայքերը գերակայեցին առողջ տրամաբանությունը և տվյալ օպերացիայի պարագայում մի քանի տասնյակ մարդկային կյանքեր և մի քանի տասնյակ խփնված, թողնված այնտեղ զրատեխնիկա։ Շատ ծանր հետևանքներ ունեցավ ամբողջ պատերազմի համար։ Կա ևս մի շարք այլ հանգամանքներ, որոնց մասին ևս կարելի է խոսալ, չգիտեմ, դա այդքանն էլ արդեն հերիք է ասել, որ այո, մենք ի վիճակի ենք եղել կրել այս պատերազմը։ Պարտության մեղավորը ձեր խոսքից ստացվում է Նիկոլ Փաշինյանն է։ Կա պարտության մեղավոր և այդ մեկ մարդը հայտնի ով է։ Գիտեք, այդ բոլոր սխալ որոշումները կայացվում են մեկ մարդու կողմից։ Այո։ Փաստը սա է։ Այդ գնումները, օրինակ, զինվորականները ասում էին, որ մեզ պետք չեն այդ սուերը, մեզ սա չի պետք, մեր չէ, սա ենք ուզում։ Ենթադրում եմ պարադի ժամանակ, այդ տոր համակարգը այդքան տպավորիչ չի։ Ինքնաթիռները, որ սենց երագույն ծուխ հանող այդ սարքերով, շատ ավելի երևի տպավորիչ է քաղաքացու օրը միգուցե նշելու համար։ Ոնց որ բանակի համար սնունդը և ելակը ավելի տեսանելի է։
ինչ ասեմ հիմա, հեսա է, գիտեք, եղավ նաև մեկ հանգամանք, և միջև այսօր ասում են այդ ելակը շատ լավ էր, ես երկու տարի ծառայել եմ սովետական բանակում, ելակ ու երես չեմ տեսել, բանակ ուր, ելակ ուր. Իդեպ, մյուս հատվածում, ամբողջ ֆրոնտի հատվածում, հաջողվել էր պահել, որտեղ կար կանոնավոր բանակ, որտեղ դիմացել են այդ ճնշման, հարձակման առաջի մի քանի օրվա ընթացքում, և այդ բնագիծը պահպանվել է գրեթե ամբողջ պատերազմի ժամանակ, վերջում սկսեց ուղղակի քայքայվել, որովհետև իրենք սկսել են այդ Ջեբրայելով, հարավից հյուսիս, ըստ էության բնագիծը ջարդել կողքից հարվածներով. Այո, մենք ի վիճակի ենք եղել այս պատերազմում չպարտվել. Չպարտվել այս պատերազմում ես կհամարեի բնագիծը պահելը կամ գոնե նվազագույն այսպես տարածքային կորուստներով պատերազմը ավարտելը։ Կապիտուլացիայից խուսափել այսինքն։ Եվ գիտեք ինչ, նայեք, ինչի Ադրբեջանը չէր համաձայնվում զինադադարների, որովհետև ամեն օր ուներ հաջողություններ, ամեն օր հարձակվող բանակը, հաջողություն ունեցող բանակը ոչ մեկը չի կանգնեցնում, ոչ մեկը, 93-94 թվականներին իմ վրա ահռելի ճնշում է եղել մեր առաջխղացումները կանգնեցնելու համար, չէին կանգնում, և կրկնում եմ, ոչ մի բանակ չէր կանգնի, ուղղակի մենք պարտավոր էինք մեկ շաբաթ, 10 օր, 2 շաբաթ կանգնեցնել այդ ճնշումը, որից հետո շատ ավելի հեշտ կլներ կնքել զինադադարի պայմանագիր, որը շատ ավելի բարենպաստ կլներ մեզ համար. Եվս մի հարց, որի մասին ոնց որ բավարար չափով չի խոսվում. Այն սուտը, որը ամեն օր հրանցվում էր մեր ժողովրդին պատերազմի օրերին. Այդ սուտը այնպիսի մի խզում մտցրեց պատերազմի նկատմամբ պատկերացումների մեջ Ղարաբաղում, Հայաստանում, առաջի գծում և Հայաստանում, որը ուղղակի քայքայեց մեր բանակը, քայքայում էր մեր բանակը. Երբ առաջի գծում զինվորը տեսնում է ինչ է կատարվում, զինվորի ծնողները այստեղ կարծում են, թե մենք արդեն Գետաշեն ենք վերցրել, Շահումյան, Գետաշեն, շտով Քյուր գետի վրա ենք դուրս գալու, և սա բերում էր նրան, որ առաջի գծի զինվորը չէր հասկանում, թե ինչ է կատարվում. Այսպիսի ստերի տարապից հետո մարդիկ դադարում էին վստահել պետությանը. Ենք մտածում էին, ինչ է կատարվում, մենք ինչ-որ մի մեծ խաղի մաս ենք, թե մենք ով ենք. Իսկ զինվորի համար պետության ներկայացիչը սպան է. Եվ անվստահությունը պետության նկատմամբ անմիջապես տարածվում է այն վստահության այդ սպայի նկատմամբ. Բազմաթիվ էին այն դեպքերը, երբ որ զինվորները չէին ենթարկվում սպաններին, հատկապես մոբ ռեսուրսից, նաև ցանցում, համացանցում այդպիսի դրվակներ շատ էին. Որն էր պատճառը? Ես չեմ հիշում այդպիսի դեպքերի 92-94 թվականների, որ մարդիկ դիրքեր չգնան. Համոզված եմ, որ պատճառը այդ սուտն է. Եվ այդ սուտը բանակում չէր հորինվում, այդ սուտը հորինվում էր հայտնի պուակում, այդ ֆեյքեր քշող պուակում. Եվ դու գիտեք, թե ում է ենթարկում այդ պուակը. Այս բոլոր պատճառները, որոնք ես նշում եմ, սրանք այսպես բանակում ծնված պատճառներ չեն, սա քաղաքական իշխանության սխալների արդյունք է։ Հետևաբար
գիտեք, մեր ժողովուրդը չպարտվել։ Մեր վարչապետն է պարտվել այս պատերազմը։ Մեր կառավարությունը, այդ քաղաքական թիմն է պարտվել։ Որտեղ իրենց քայլերը բերեցին նման հետևանքների։ Պարոն նախագահ, դուք ասացիք, որ հենց այդ օրերին, երբ որ երրորդ օրը համալրումը դադարեցվեց, Արցախում էիք եւ արդեն հասկանալի էր, որ ինչ որ բան այն չէ։ Այսինքն արդեն երրորդ օրը տեսանելի էր պատերազմի բացասական սցենարով ընթացքը։ Կանխատեսելի էր արդեն արհավիրքը փաստորեն պատերազմի երրորդ օրը։ Այո։ Երրորդ օրը ես նկարաբաղում էի, ուշացա դատական նիստի պատճառով, թե չէ ինձ առաջի օրը այնտեղ կլինեի։ Կիրակի օրը սկսվեց պատերազմը, և երեքշաբթի օրը դատական նիստը երբ հետաձգվեց, նույն օրը շարժվեցի և երեկոյան Ղարաբաղում էի։ Ընդամենը ինձ համար պահանջվեց 1.5 օր, 2 օր հասկանալու համար, որ մենք լրջագույն պրոբլեմի առաջ ենք, և օր առաջ պետք է կանգնեցնել այս պատերազմը, թեկուզ լուրջ զիջումներով, օր առաջ։ Ազերիները տեխնոլոգիական առավելություն ակնհայտ էր, իսկ մեր մոտ մենք ուղղակի տեսնում էինք կազմակերպչական լուրջ խնդիրներ։ Ես չգիտեի, որ համալրումն է դադարեցված և մի շարք այլ կազմակերպչական ուղղակի անհետեցություններ, որոնք գալիս էին կրկնում եմ քաղաքական իշխանությունից։ Եվ այն ժամանակ ես սկսեցի որոշ գաղափարներով և Արկադի Ղուկասյանի հետ և Բակո Սահակյանի հետ, և Բակո Սահակյանը առաջարկեց հանդիպում կազմակերպել Արայիկ Հարությունյանի հետ։ Ես Արայիկ Հարությունյանի նկատմամբ առանձնապես համակարանք չեմ ունեցել երբեք, բայց այնուամենայնիվ հանգամանքներից ելնելով համարեցի, որ այո, պետք է կիսվել գործող նախագահի հետ և մտահոգություններով և որոշ առաջարկներով, թե ինչ է պետք անել այս իրավիճակում։ Բակո Սահակյանը գնաց այդ հանդիպումը կազմակերպելու համար, երբ որ հետ եկավ, ուղղակի տարակուսանք էր իր դեմքին, ասում է, չի ուզում, ոչ թե չի ուզում, այլ Արայիկ Հարությունյանը ասում է, թե վայ, չեմ կարասա անեմ, եթե ես հանդիպեմ, ինձ կուտեն։ Եվ այդ հանդիպումը վատ կանդրադառնա Ղարաբաղի վրա։ Ղարաբաղի։ Այո։ Չեմ ուզում մանրամասնություններով կիսվել, թե ինչի համար և ինչ կանի Հայաստանը։ Չեմ ուզում դրա մասին խոսալ, քանի որ այդ խոսակցությունը, այսպես ասենք, ուրիշ մարդու հետ դե կարող ենք ենթադրել, որ Նիկոլ Փաշինյանը օրինակ կարող էր արգելել, որ տեխնիկա գնա կամ զորք արգելել, որ գնա։ Ագնեսա, ինչ կապված է ենթադրություն, ծա ենթադրություն չի, ես ունեմ կոնկրետ պատասխան, ուղղակի չեմ ուզում այդ ամենը բացահայտել, քանի որ խոսակցությունը եղել է Բակո Սահակյանի, Արայիկ Հարությունյանի միջև։ Ի դեպ, պարտության նաև պատճառներից մեկը փորձված պատերազմով անցած հաջողություններ ունեցած հրամանատարներին չզոհացումն էր։ Հենց այդ օրերին, երբ մտել եմ ես մեր վետերանների միություն, ես տեսա բոլոր փառավոր ճանապարհ անցած հրամանատարներին, այնտեղ հավաքված։ Ջղայնացա, այստեղ ինչ եք անում, դուք ինչու եք այստեղ։ Ամեն մեկդ մի ուղղությամբ պետք է իր վրա ինչ-որ բան վերցնի։ Ասում են, պարոն նախագահ, մեզ նոր հանեցին այդ հրամանատարական կետից վարչապետի հրահանգով, կոնկրետ Լևոն Մնացականյանը,
Սա մենք այնտեղ էինք Ջալալին օգնելու համար։ Մեզ ասացին, որ մենք դուրս գանք, ասաց ուղղակի վարչապետ, սելեկտորային ինչ-որ խորհրդակցության ժամանակ։ Այո։ Եվ նայեք, սրանք այն հրամանատարներ են էին, որոնք կառուցել են այդ բնագիծը։ Այն հրամանատարներն էին, որոնք խրամատներում չեն կռվել։ 92-4 թվականներին մենք նույնիսկ չենք հասցրել խրամատներ փորել։ Երբ հենց այդպիսի հրամանատարներ են եղել պետք այս պատերազմում, այն ուղությունները, որտեղ ադրբեջանական բանակը, ուղղակի մխրճվելով մեր տարածքների մեջ, առաջ էին գնում։ Որտեղ վերջի տարիներին մեր ամբողջ, այսպես ասենք, տրեյնինգը եղել է բունկերային խրամատներում պաշտպանված կամերաներով, այսպես ռազմաճակատը ղեկավարելու ուղղությամբ, որը ճիշտ է, եթե ունես լավ պատրաստած ամուր բնագիծ։ Բայց այդ ամենը խառնվեց, եւ հենց այդպիսի հրամանատարներ էին պետք, երբ իրենցից ոմանց արդեն պատերազմի ասենց վերջերում սկսել են հրավիրել որոշ խնդիրներ լուծելու համար։ Բայց արդեն ուշ էր, ասենց գնացքը գնացել էր։ Ներգրավեցին եւ Արշավիկ Կահրամանյանին եւ Լևոն Մնացականյանին, բայց կրկնում եմ, արդեն ուշ էր։ Հիմա սա է, չօգտագործվեց ներուժը։ Պատերազմի արդեն 4-5-րդ օրը ակնհայտ էր, որ պետք է կանգնեցնել այս պատերազմը։ Հետո մենք իմացանք, որ 3-րդ օրը պատերազմի գլխավոր շտաբը զեկուցել է։ Անարդյունք։ Որ օր առաջ պետք է կանգնեցնել պատերազմը, այո, 4-րդ օրը։ Այդ տպավորությունը, ես չգիտեի այդ զեկույցի մասին։ Հնարավոր է եղել, այսինքն, կանգնեցնել պատերազմը իսկ։ Չեմ կասկածում, որ հնարավոր է եղել։ Օրինակ, ես փորձել էի եւ մտադրված էի նաեւ այս ամենի մասին պատմել եւ որոշ քայլեր առաջարկել Արայիկ Հարությունյանին, թե ինչ է պետք անել կանգնեցնելու համար։ Առաջինը իր այդ հայտարարությունները, գիտեք, ասենց առաջնագծում նկարվել, չգիտեմ, սուրճ խմել, եւ հիշում եմ մի նախադասությունը, պատերազմը կուզում, պատերազմը կստանալու։ Այն վիճակը չէր, ասենց լուրջ աշխատելու ժամանակն էր, ոչ թե ակտորանալու ժամանակն էր։ Պահի պահանջ էր։ Այո, հնարավոր էր կանգնեցնել պատերազմը։ Հնարավոր է կանգնեցնել, այսպես ձևակերպեմ, վարչապետը պարտավոր էր պատերազմը կանգնեցնել հաջորդ օրը, երբ ինքը գլխավոր շտաբի կողմից ստացավ այդ զեկույցը։ 3-րդ օրը ստացավ, 4-րդ օրը պիտի ընդուներ Լավրովի պլանը եւ կանգնեցներ պատերազմը։ Կոնկրետ ժամկետներով, նույնիսկ եթե դա ենթադրում էր տարածքների ինչ-որ վերադարձ։ Այն ժամանակ հարավում ընդամենը ադրբեջանցիք 3-4 կիլոմետրի չափով էին առաջ գնացել, ընդամենը։ Եվ ունեինք այդ ժամանակ մոտավորապես 500 զոհ։ Բայց պատերազմը կանգնեցվեց 44-րդ, եթե չեմ սխալվում, 44-րդ օրը։ Մի քանի հազար զոհ ունենալուց հետո, ավելի քան 10,000 վիրավոր ունենալուց հետո, եւ վատագույն սցենարով, եւ վատագույն սցենարով տարածքները կորցնելուց հետո, առանց որևէ հեռանկարի կարգավիճակը քննարկելու առումով, չկա ոչ մի բան ֆիքսված։ Կրկնում եմ, սա ուղղակի չի տեղավորվում։ Մենք իմ մոտ, իմ ուղղում դա չի տեղավորվում։ Ինչու չես կանգնեցրել պատերազմը 4-րդ օրը, երբ արդեն քո զինվորականները քեզ ասում էին։ Ունի այդ հարցի պատասխան։ Անխուսափելիորեն
պարտվում ենք։ Ասում էին դավաճան կասեին, պարոն նախագահ։ Հիմա լավ, հիմա դրա մասին։ Ես պետք է խոսեմ այն ստերի մասին, որոնք հրանցում էին մեր ժողովրդին։ Առաջի օրից, որ մենք հաղթում ենք, եթե մինտեղ հետ են գնացել, ապա տակտիկական նահանջ էր, թշնամուն, օղակ մտցնելու համար և հետո ջախջախելու համար։ Այդ սուտը բանակը չէր տարածում, արցրումն էր հնչեցնում զինվորական հագուստով, բայց այդ սուտը ես գիտեմ, որտեղ էր պատրաստվում։ Հիմա Գերագույն գլխավոր հրամանատարը իր հորինած ստերի գերին էր դարել։ Հիմա պատկերացրեք, եթե ժողովուրդը իմանար, թե ինչ է կատարվում։ Եթե իմանար, որ պարտվում է, իմանար զոհերի իրական թիվը, չէր ասի, որ սա դավաճան է։ Կասեր, ճիշտ որոշում կայացրավ և ճիշտ պահին։ Բայց երբ որ քո ամբողջ քարոշչական մեքենան ասում է, որ մենք հաղթում ենք, մենք Գետաշեն ենք, մենք Շահումյան ենք, և այդ հաղթարշավ, սենց հաղթարշավի մեջ գտնվող երկրի ղեկավարը հանկարծ ասում է, հոպ, զիջումներով մի պայմանագիր է ստորագրում, իհարկե ասելու են դավաճան։ Քեզ ասելու են դավաճան, որովհետև դու հորինել ես մի հեքիաթ, որը իրականության հետ կապ չուներ։ Եվ ամբողջ երկիրը գերի է դարել քո ստերին, և դու ինքդ ես գերի դարել քո ստերին։ Մեկ սուտ ծնում է մեկ ուրիշ սուտ, մեկ ուրիշ սուտ ծնում է մեկ ուրիշ սուտ, դա հայտնի բան է։ Ինձ հասկացաք, մարդիկ, եթե իմանային ճշմարտությունը, հակառակը մարդիկ ասեին, հա դժվար քայլ էր, բայց լավա որ արեց։ Մեկը նույնը արեց, և հիմա կարող ենք ասելու, այո, դավաճանություն էր, այո, անպատասխանատվություն էր, այո, արհամարանք, և ուղղակի չեմ կարում սենց նորմատիվ այն լեքսիկայի շրջանակներում ուղղակի մնալ, ու չեմ ուզում անցնել, դու պարտավոր էիր կանգնեցնել 4-րդ օրը։ Դուք ինչ կանեիք, պարոն նախագահ, եթե իր փոխարեն լինեիք, ասում եք, որ Լավրովյան պլանին պետք է համաձայնել, և մի դիտարկում, եթե կարելի է այս հարցի հետ կապված, մեղադրանք է հնչում նախորդ իշխանությունների հասցեին, որ այ վատ ժառանգություն են թողել մեզ, և իրենք հարցը ժամանակին պետք է լուծած լինեին։ Մենք դժվար հարց եք տալիս։ Առաջինը, եթե ես լինեի, պատերազմ չէր սկսվի։ Չէր սկսվի։ Երկը չէր սկսվի։ Չէին լինի դիվանագիտական ապուշությունները, որոնք անխուսափելի դարձրին պատերազմը, և երբեք չէր համարձակվի Ալիևը սկսել պատերազմ։ Երբեք չէր համարձակվի։ Հիմա ակլորացել է։ Իրավունք ունի հիմա ակլորանալու, բայց հերը սաղ լիներ, իր դեպ խելոք մարդը ականջը կքաշեր, կասեր, հանգիստ մնա։ Գիտեք, իրենք տեսնում էին, թե ում հետ գործ ունեն Հայաստանում։ Շատ եմ նմանեցնում իրավիճակը, սենց հակառակ պատկերով Ադրբեջանում Էլչիբեյան ժամանակներին։ Մեր Էլչիբեյն էր։ Երբ Էլչիբեյն փոխեցին, ես շատ անտրամադիր էի այդ մի քանի օրվա ընթացքում, որովհետև մեզ համար ուղղակի նվեր էր։ Սենց Աստծո պարգև էր մեզ համար, և միշտ մտածում էինք, որ կարող է մարդ գա, որը շատ ավելի ուրիշ կազմակերպչական ունակություններ կունենա պատերազմը կազմակերպելու առումով։
իրականում տենց էլ եղավ հետագայում։ Հիմա սա չեր լինի այդ պատերազմը։ Իսկ այն ու ամենայնին, եթե լիներ, վստահաբար ասում եմ, չէինք պարտվի, որովհետև չէինք անի այն կոպիտ սխալները, որոնք ուղղակի որոշեցին այդ, կանխորոշեցին այդ պատերազմի ելքը։ Չէինք անի երբեք։ Եզրակացությունը հետևյալն է, որ մենք ունենք իշխանություն, որը պարտվել է, որը ուզում է այդ պարտությունը փաթաթել ժողովրդի գլխին, բանակի գլխին, լավ չկարվել, ես չկարել, ես չկարել, ես չկարել, գիտեք, վատ կռվող ժողովուրդներ չկան, կան վատ պատերազմը կազմակերպող կառավարություններ, ասում են ինչ-որ մարդիկ էին փախնում, քանի հոգու եք պատժել, ձեզ հայտնի է նման դեպքեր, ինձ հայտնի չէ, հրամանը չկատարողներին, դիրքերից փախնող, ո՞ւմ եք պատժել։ Մովսես Հակոբյանը պատմում էր նաև որոշ դրվակներ, որ մարդկանց հավաքած հետները բացատրական աշխատանք էին տանում։ Մարդիկ դիրքերը թողնում էին ձեր ստերի պատճառով, ձեր վատ կազմակերպելու պատճառով, ամեն ինչ, և սնունդ, և այլ։ Եվ այս ամենը սենց փոխել և ջարդել բանակի գլխին կամ ժողովրդի վախկոտությունով բացատրել, այդ նույն ժողովրդը չի, որոնք փառավոր հաղթանակ կրեցին։ Սա է։ Չէր սկսվի պատերազմ, այսինքն, եթե… Անկասկած չէր սկսվի։ Եվ չէր համարձակվի սկսել պատերազմը։ Իսկ մեղադրանքների մասով, պարոն նախագահ, որ վատ ժառանգություն են թողել նախորդ իշխանությունները և այլ ելք չուներ այս իշխանությունը, ժողովրդի մեջ տարածված ամենաշատ տարածվող ձևակերպումը։ Աննեսա, դուք այս 2.5 տարվա ընթացքում մի ճշմարիտ խոսք լսած կա՞ք այս իշխանությունից։ Ես չեմ լսել։ Վերջում ոնց որ ասեց, որ հա ինքն է մեղավոր։ Ու սենց ադալժենյա է, էլի կոպիտը։ Ոնց որ հա էլի սենց, հա լավ էլի, որ տենց եք ասում, հա, ով ա մեղավոր։ Չեմ էլ ուզում այդ հարցին բացարձակապես սուտ են ասում, բացարձակ սուտ է։ Իրենք ստացել են շատ լավ իրավիճակ բանակցային գործընթացում, ուղղակի պետք էր ոչ թե զրոյական կետից սկսել, այլ Սանկտ Պետերբուրգի ու Վենայի պայմանագիրը ամրացնել, որը հենց պատերազմի սկսման կանխարգելիչ միջոցառումներ էր ենթադրում, ոչ թե գնալ ինչ-որ լիֆտերում կասկածելի ինչ-որ պայմանավորություններ ձեռք բերել։ Այդ տեսանկյունից շատ լավ ժառանգություն է ստացել և բանակցային գործընթացում, ի դեպ և բանակում, ուղղակի պետք էր ոչ թե փոխել այն պայմանագրերը, որոնք նախատեսված էին, օրինակ հակաօդային համակարգերի համար, այլ եղած պայմանավորությունները պետք էր կյանքի կոչել և ավելի խորացնել, այն բաներ ավելացնել։ Պարոն նախագահ, ամենամեծ առեղծվածը այս պատերազմի 45 օրերի ընթացքում դա թերևս Շուշիի ընկնելու առեղծվածն է, ամենատարբեր խոսակցություններ կան, ամենատարբեր տեղեկատվություններ են շրջանառվում, Շուշիի ընկնելու մեջ, Շուշին հանձնելու կամ Շուշին գրավվելու մեջ դավաճանություն կա, դավաճանություն այդտեղ եղել է։ Ագնեսա, նայեր, իմ համար ոչ թե միայն հասկանալի չի, թե ոնց Շուշին հանձնվեց, իմ համար ավելի մեծ հարց է առաջացնում, թե ոնց իրենք հայտնվեցին Շուշիի մոտակայքերը։ Ջեբրայիլից, պիկապներով, ոտերով, ոտով,
մտել են Հադրութ են գրավել, Հադրութից Էդիլու, Էդիլուի ենթաշրջանը Հադրութ, այնտեղից մտել են Ֆիզուլի, Ֆիզուլից նրանց գրավել են Տող գյուղը, մեծ թաղլար, անցել են Շեխեր Մարտունի շրջանի գյուղ, ամբողջ Ասկերանի ենթաշրջան Ավետարանոց այդ գյուղի շրջակա գյուղերով վերցրել են քարին տակ են հայտնվել և ոչ մի տեղ այդ ամբողջ ընթացքում, դա տևեց մոտարապես երևի մի երկու շաբաթից ավել, որևէ տեղ նոր բնակից չի կառուցվել, չեն կանգնեցրել, ինչ-որ փոքր ուժերով ինչ-որ փորձում ենք ինչ-որ բան անել այնտեղ, որևէ տեղ այդ ընթացքում Վիտալի Բալասանյանը առաջարկեց այդ ամբողջ ֆրոնտի պատասխանատվությունը իր վրա դնել, չդրին։ Ես այդ հարցերի պատասխանը չունեմ, թե ինչու այդպես եղավ։ Մեկ շաբաթ Ղարաբաղում բոլորը խոսում էին ինչ-որ մի օպերացիայի մասին, որով պետք է այսպես, դուք պատկերացրեք քարտեզի վրա Հադրութ, Էդիլու, սենց օձի պես շատ երկար, ուղղակի այնպիսի մի վիճակ էր, նույնիսկ զարմանում էր, թե իրենք ոնց են իրենց թիկունքը ապահովում, ոնց են վիրավորներին հանում։ Եվ մենք չկարողացանք որևէ տեղ սենց դեմը առնել։ Հա, խոսում են ինչ-որ օպերացիայի մասին, նույնիսկ Արայիկ Հարությունյանը պատգամավորների հետ հանդիպման ժամանակ ասաց, որ մի օպերացիա են պատրաստում, որով թշնամինքը ջախջախվի հենց այդ տարածքներում։ Ուժեր են կուտակել, հավաքել, խորհրդակցություններ են արել, այդպես էլ որևէ օպերացիա տեղի չունեցավ։ Եվ հայտնի չի, թե ինչու։ Մենք սրա պատասխանը ևս պետք է ունենանք։ Ինչու չեղավ, ես չգիտեմ։ Շուշի հետ կապված ես ունեմ բազմաթիվ հարցեր, ոչ մի պատասխան։ Որևէ ռազմական փորձագետ ևս չի կարող հասկանալ, թե ինչ կատարվեց այնտեղ։ Եվ չեմ կարծում, որ հիմա մենք ի վիճակի ենք դա պարզել, այնքան ժամանակ, ինչքան այս իշխանությունը մնա իշխանություն։ Ուզում ենք իմանալ ճշմարտությունը, որ հիմա այս իշխանությունը պետք է հեռանա, և միայն այդ պարագայում հենց իրենք զինվորականները պետք է ճշմարտությունը ասեն։ Այս իշխանությունը հենց եկավ իշխանության, առաջինը ձեզ ձերբակալեց, քրեական գործ սկսվեց, հետապնդումներ սկսվեցին ձեր նկատմամբ, և դուք նախորդ 2.5 տարիների ընթացքում, այդ թվում նաև մեր նախորդ հարցազրույցի ժամանակ, հաջորդ օրը ձեզ կրկին ձերբակալեցին, դուք նախորդ 2.5 տարիների ընթացքում միշտ ասել եք, որ ձեր նկատմամբ կիրառվող այս հետապնդումները, քրեական գործը կապ ունի Արցախի հարցի, Արցախի հարցում ոչ հայանպաստ լուծումների գնալու հետ։ Հիմա կարող ենք, երբ որ հետադարձ հայացքով նայում ենք ձեր այդ բոլոր հայտարարություններին, կարող ենք հետադարձ հայացքով նայելով այդ ամենին արձանագրել, որ ձեզ ըստ էության բանտում պահում էին Արցախը հանձնելու համար։ Կարծում եմ, այո, ես այն ժամանակ ասում էի, ելնելով վերլուծություններից և ենթադրությունից, որտեղ իմ համար հասկանալի չէր, թե ինչու հերոսական ճանապարհ անցած երեք գեներալ գնդապետները հայտնվել են Մեղադրյալի աթոռին։ Բազմաթիվ այլ քրեական գործեր տարբեր գեներալների, գնդապետների նկատմամբ։ Այն փոփոխությունները, որը կատարվեցին կադրային նաև բանակում, հետևողականորեն փորձված գեներալների, զինվորականների մի մասը հեռացվեցին, սա ես ենթադրում էի, որ սա բանակը քայքայելու, գիտակցված քայքայելու մի գործընթաց է, ուղղակի ստեղ չէի կարող անում կողմնորոշվեի, սա զուտ բանակի նկատմամբ անվստահության խնդիր էր,
որը գալիս էր դասալիքի կողմից, թե սա մեկ այլ ավելի մեծ ծրագրի մի մաս է։ Եվ կարծում եմ այդ քրեական գործերը և այն փորձերը, որով վարկաբեկում էին տարբեր սպանների իբրև կոռուպցիոն գործարքների մեջ, արվում էր մեկ նպատակով վարկաբեկել բանակ։ Բայց կրկնում եմ, դա եղել է սենց պատալոգիկ անվստահությունից բանակի նկատմամբ, թե այլ մեծ ծրագրի մաս էր կազմում, դժվարանում եմ հիմա գնահատել, բայց դա փաստ է։ Եվ դա էապես ազդեց նաև այս պատերազմի ժամանակ մարդկանց վերաբերմունքի վրա սպայական կազմի և գեներալների նկատմամբ, էապես ազդեց։ Պարոն նախագահ, շուրջ մեկ ամիսը շուտով կլրանա, որ այդ հայտարար կապիտուլյացիոն ակտը ստորագրվեց, բայց մենք մինչև օրս չգիտենք, թե քանի զոհ ենք ունեցել Մարտի դաշտում, հայտնի չէ մեր գերիների թիվը, վիրավորների թիվը խիստ մոտավոր է, անհետ կորածների թիվը հայտնի չէ։ Դուք տեղյակ եք մեր գերիների խնդրից, ինչ իրավիճակ է և ինչու հնարավոր չէ վերադարձնել գերեվարված անձանց։ Ագնեսը, շատ զգայուն հարց է, այո, չափազանց զգայուն հարց է, կապված է մարդկանց կյանքի հետ և հարազատների տառապանքների հետ։ Որևէ պաշտոնական աղբյուրից ես որևէ թիվ չեմ լսել։ Դուք լսել եք։ Չեն հրապարակում թվերը, չեն հրապարակում։ Ես միանշանակ կարող եմ ասել, հնարավոր չի, որ պետությունը չի մանա զոհվածների, անհատ կորածների և գերիների թիվ։ Ուղղակի հնարավոր չի։ Եթե կառավարությունը աշխատում է կարմիր խաչի հետ, ապա գերիների թիվը ձև չկա, որ կարմիր խաչը այդ թվերին չտերապետի։ Կարող է մի քանի մարդ ավել պակաս։ Վերջապես իրենք իրականացրել են զորահավաք, կարբանակ, կացուցակներ, կոնկրետ մարդկանց հավաքագրել են, ուղարկել են Ղարաբաղ, հիմա մեկ ամիս անց իրենք չեն կարող հասկանալ, թե ով է հետ եկել, ով հետ չի եկել։ Ես չեն կարողանում ստուգել և ասել իրական թվերը։ Ուղղակի հնարավոր չի, սա կամ կազմակերպչական որևէ ընդունակությունների բացակայությունը զուրայական լինել է նշանակում, կամ միտումնավոր չեն հրապարակում փակցնել ավելորդ լարվածություն քաղաքական չստեղծելու համար։ Ես կարծում եմ դա երկրորդն է, որովհետև ստեղ առանձնապես կազմակերպչական ինչ-որ շնորհքել չի պահանջում, ընդամենը ստուգել։ Հիմա ևս պետք է ասեմ, որ սա հետևանք է, ևս արդեն երրորդ անգամ եմ գալիս այդ ստախոսության։ Երբ պետությունն է ստախոս դառնում, հետևանքները ողբերգական են յուրաքանչյուր քաղաքացու համար։ Ես ասացի, որ երրորդ օրը եղել եմ Ղարաբաղում պատերազմի սկսման երրորդ օրը։ Ծանր շատ օրեր էին և այդ օրերին հարյուրի շրջանակներում օրեկան մարդ էր զոհվում։ Արայիկ Հարությունյանը այդ բանը ճիշտ հայտարարեց, որ պաշտոնական հաղորդագրությունը 15 զոհ, 18 զոհ, 11, հիմա դուք ոնց եք պատկերացնում, երբ ասում ենք, մենք հաղթում ենք, մենք արդեն Գետաշեն ենք, Շահումյան ենք, բայց այդ հաղթանակի գինը հարյուրավոր զոհերն են,
քանի որ լրիվ այլ բան էին մատուցում, իրենք պետք է նաև թաքցնեին զոհվածների թիվը։ Այդ մեկ սուտը բերում է իր հետևից մեկ ուրիշ սուտ և մեկ ուրիշ սուտ։ Այդ դիակները Հայաստանում պետք չէին։ Դուք ոնց եք պատկերացնում, եթե օրինակ պատերազմի առաջի շաբաթը ունես արդեն մոտ 700 զոհ, դու հայտարարել ես ընդամենը 40-ի թե 50-ի մասին, և հանկարծ Հայաստանում հայտնվում է 700 դիակ։ Ինչ պիտի անեին, ոնց պիտի բացատրեին։ Եվ հիմա դուք ենթադրեք, թե ինչ էին անում այդ ամենը թաքցնելու համար։ Հասկանալի է, ինչ էր կատարվում։ Սա է պատճառը։ Մոտ առաջի զինադադարը երբ եղավ, որը տենց էլ չաշխատեց։ Այն ժամանակ Ադրբեջանը հայտարարեց հղում կատարելու Կարմիր խաչի վրա, որ պատրաստ է դիակները վերադարձնել հայկական կողմին Հայաստանի հյուսիսում։ Հիշում եք։ Այո։ Մերոնք մերժեցին, ինչու՞։ Նաև չհերքեցին, քանի որ այո, պետք չի հավատալ Ադրբեջանի նախագահին, բայց երբ նա հղում է կատարում Կարմիր խաչի վրա, և մերոնք չեն հերքում, սա ինչ է նշանակ։ Մեր կառավարության այդ դիակները պետք չէին, որտև ստանալով այդ դիակները պետք է բացահայտվեր այն սուտը, որը ուղղակի ռամցվում էր մեր ժողովրդին պատերազմի մասին։ Եվ հիմիկվա այս խառնաշփոթը, այս անհասկանալի վիճակը հետևանք է այդ քաղաքականության։ Չի կարելի ստել պատերազմի մասին։ Մենք առաջի պատերազմի ժամանակ միշտ ասել ենք, այս գյուղը կորցրել ենք, այս գյուղը գրավել ենք, չի կարելի ստել։ Նայեք, իմ հարազատներից մեկը զոհվել է Մարդակերտում, Բելայի քրոջ թորմը, Հենրի Արությունով, 20 տարեկան ժամկետային զինծառայող։ Զոհվել է հոկտեմբերի 28-ին, ուղարկավորվել է այստեղ Եռաբոլորում նոյեմբերի 12-ին։ Միջև երեկվա օրը զոհվածների ցուցակում այդ երիտասարդի անունը չկա։ Սա անունը ինչ դնեմ։ Փնթիություն։ Եվ այդպիսին մարդիկ տասնյակն են, եթե ոչ հարյուրավոր։ Եվ այս իշխանությունը, այսպես նույնիսկ մեկ վարկյան մտածում է, որ ինքը կարող է շարունակել նստած մնալ աթոռների վրա։ Մտածում եմ։ Բայց դուք պատկերացնում եք, Եռաբոլորում ուղարկավորված նոյեմբերի 12-ին միջով այսօր զովացների ցուցակում չկա։ Սենց պորցիա-պորցիա բան են տալիս։ Ամեն մի զոհվածի հետևում ընտանիք կա, բարեկամություն կա, անկերություն կա։ Ես ինչ համարանք է այդ մարդկանց նկատմամբ։ Քանի ընտանիք են ստացել այն 10 միլիոն դրամը, որը հասնում է զոհվածներին կամ առաջի կարգի հաշմանդամներին։ Դու գիտեք թիվը։ Չնչին թիվ։ Եթե չեմ սխալում 100, թե ինչքան կարող է սխալվեմ մի քիչ։ Ինչի՞ չեք տալիս, ինչի՞ չեք կատարում ձեր պարտականությունը։ Ո՞վ է Հայաստանում զբաղվում զոհվածների, անհայտ կորածների հարցերով։ Դուք այդ պաշտոնյային գիտեք։ Խաղապաններն են սկսել զբաղվել։ Չէ, բայց դուք Հայաստանը, Հայաստանի գործը չի։ Մենք կառավարություն ենք խաղապահների կից։ Այդ խեղճ մարդիկ չգիտեն ուր գնան։ Այո։ Գնում են պաշտպանության նախարարություն, ընդդեմից գալիս են կառավարություն, ընդդեմից գնում են Ռուսաստանի դեսպանատան։ Ես չեմ լսել մեկ պաշտոնյայի
չեմ տեսել դեմքը, չեմ տեսել ազգանունը, ով պատասխանատու է դրա համար։ Ամեն անգամ մեկ նոր մարդ է դուրս գալիս, ինչ-որ մի նոր բան է ասում այդ մարդկանց։ Եվ ամբողջ հույսը, որ Պուտինը այս հարցը պետք է լուծի։ Բա դուք ով եք։ Այդ հարցը դուք ով եք։ Դուք չեք ժողովրդի իշխանությունը։ Մտածեք այդ ժողովրդի մասին։ Տեսեք, չնայած այս կապիտուլյացիոն խայտառակ ակտին, այս անգործությանը, որը դուք մատնացույց արեցիք և շատերն են մատնացույց անում, բազմաթիվ անհայտ կորածներ կան, գերեվարված անձիկ մենք ունենք, որոնց հարց այդպես էլ օդում կախված է մնում, չնայած այս ամենին Նիկոլ Փաշինյանը չի ուզում հեռանալ, գոնե ազդակները այդպիսին են, կարճած է այդ աթոռից, վարչապետի այդ աթոռից կարճած է, նախ ինչու, և պարոն նախագահ, ինձ հետաքրքիր է, թե դուք ինչպիսին եք տեսնում հաջորդ իշխանությանը։ Ընդդիմադիրները արդեն հայտարել են անցումային ժամանակավոր կառավարություն ստեղծելու և որ այդ կառավարությունը պետք է ղեկավարի Վազգեն Մանուկյանը։ Այդ պատմության մեջ ես հիշում եմ մեկ դեպք, երբ պետությունը պարտվել է և իշխանությունը չի փոխվել։ Դա Իրաքի առաջի պատերազմներ 91 թվին Սադդամ Հուսեյնը մնաց իշխանության, իր ողջ սենց տոտալիտար համակարգը օգտագործելով։ Հետո վատ ավարտեց, կախեցին։ Հիմա օրինաչափությունը սա է, պարտված իշխանությունը, կապիտուլացիա ստորագրած իշխանությունը պետք է փոխվի։ Պետք է փոխվի հենց հանուն այս ժողովրդի։ Գիտեք, այսօր վարչապետի դեմքը մարմնավորում է մեր այս խայտառակ պարտությունը։ Իր ամեն անգամ լայվ դուրս գալով, ամեն անգամ էկրանի ներևալով կամ Facebook-ում մի post դնելով, ինքը իր դեմքով հիշեցնում է, որ մենք պարտված ազգ ենք, ամեն մի զոհված ընտանիքին հիշեցնում է, ով է մեղավոր այդ զոհերի համար։ Գիտեք, եվ ժողովրդին, ընդհանրապես պետությանը, ազատելու այդ բեռի համար ինքը պետք է ուղղակի հեռանա, որ ամեն անգամ իրեն տեսնելով մենք չզգանք մեզ չզգանք պարտված ազգ, որտեղ ինքը մարմնավորում է այդ պարտությունը իր դեմքով, և այլ կերպ չի կարող լինել։ Գիտեք, ասում են հոգեբանները, լավ գիտեն, երբ որ հանցագործին նկարը ցույց են տալիս զոհին, նույնիսկ նկարը նայելով զոհը նույն ցավն է ապրում, գրեթե նույն ցավն է ապրում։ Հիմա մեր վարչապետի դեմքը այդ ցավն է։ Հիմա մենք դատապարտված ենք ամեն օր այդ ցավը վերապրել։ Գոնե այ ժողովրդի նկատմամբ, եթե մի քիչ հարգանք ունես, հեռացիր։ Երաշխիքներ են պետք քո անվտանգության։ Ասա, որ երաշխիքներ են պետք, պետք է տալ։ Այդ հումանիտար, այսպես ասենք, միջանցքը պետք է տալ։ Թիմ կոչեցյալի այսպես մարդիկ պետք է հասկանան, որ լավ, Հուսեյնի պես չեն կախելու, բայց հեռացիք, ազատեք այս ժողովրդին ուղղակի ձեր կերպարներից։ Սա օրվա պահանջ է։ Ինչ վերաբերվում է, ինչ կարգի լուծումներ։ Հաջորդ իշխանություն ինչպիսին պետք է լինի։ Գիտեք, ակնհայտ է, որ այս վիճակում արագ արտահերտ ընտրությունները անելը ուղղակի սխալ է։ Մենք տեսանք էյֆորիայի տակ ընտրությունների արդյունքում ինչ ունեցանք, և այդ փորձը արդեն գոնե ունենալով պետք է հասկանանք, որ ժամանակ է պետք ավելի հանգիստ վիճակում ընտրություններ կազմակերպելու համար։
որ այս իշխանությունը այլևս լեգիտիմ չի, որ այս խորհրդարանը այլևս չի արտացոլում ժողովրդի կարծիքը, ևս ակնհայտ է։ Բայց գոնե մեկ տարի ժամանակ է պետք հանգիստ վիճակում ռացիոնալ ընտրություն կազմակերպելու համար, ռացիոնալ դաշտում, այսպես ասենք, ընտրություն կազմակերպելու համար։ Ես ողջունում եմ անդիմադիր ուժերի այդ որոշումը և կարծում եմ Վազգեն Մանուկյանը այն կերպարն է, որը այդ առաքելությունը կարող է կատարել։ Սա պաշտոնի կռիվ չէ։ Ես չեմ նախանձում որևէ մեկին, որ այս մեկ տարվա ընթացքում պետք է կազմի այդ անցումային, պետք է մտնի այդ անցումային կառավարության մեջ։ Չեմ նախանձում որևէ մեկին։ Եվ առաջերդին Վազգեն Մանուկյանին։ Սա մի առաքելություն է, որը պետք է կարողանան իրենք պատվով կատարել, և կրկնեմ, ինք այն մարդն է, որը իր անցած ճանապարհով հույս է ներշնչում, որ ի վիճակի է դառնալ։ Իմ բոլոր կողմնակիցներին ես ուղղակի օգտվելով առիթից կոչ եմ անում ակտիվ մասնակցել բոլոր քաղաքական գործընթացներին, որոնք ուղղված են այս իշխանությանը պաշտոնանք անելուն, բոլոր քաղաքական գործընթացներին։ Եվ իհարկե նաև կոչ եմ անում աջակցել Վազգեն Մանուկյանին այս ծանր առաքելությանը, և դրան հասնելու համար, և իրականացնելու համար։ Իսկ դուք, պարոն նախագահ։ Իմ բոլոր հնարավորություններով փորձելու եմ անել ամեն ինչ, որ այս ծանր ժամանակահատվածը երկիրը հաղթահարի, անմաս չեմ մնալու անկասկած։ Պարոն նախագահ, տեսեք, պատերազմը հնարավոր եղավ կանգնացնել Վլադիմիր Պուտինի անմիջական միջնորդությամբ, և նա նաև պատմեց հոկտեմբերի 19-ին դեռևս կարողացել է Ալիևին համոզել կանգնեցնել պատերազմը, Նիկոլ Փաշինյանը մերժել է, և Պուտին ասաց՝ «Ի զարմանս ինձ»։ Կա տեսակետ, որ այսուհետ հայ-ռուսական հարաբերությունները, Հայաստանի և Ռուսաստանի միջև հարաբերությունները պետք է նոր որակի դրվեն։ Որքանով եք համաձայն այս տեսակետի հետ, ինչպիսին պետք է լինեն այսուհետ Հայաստանի և Ռուսաստանի հարաբերությունները։ Մեկ բան ուղղակի ավելացնեմ առաջի ձեր հարցի առաջի մասին։ Պուտինը պատմեց մեկ դրվատի մասին, բայց համոզված եմ և գիտեմ, որ պատերազմը կանգնեցնելու հնարավորություններ եղել են մի քանի անգամ, և ենթադրվում էր որոշակի զիջումներ, և մեր իշխանությունը, իմանալով, թե այս ամեն ինչով է ավարտվելու, չգնաց չպիտակավորվելու այսպես պատճառով, և ստացանք վերջում ամենից վատ տարբերակը։ Ի դեպ, մի բան ավելացնեմ, քանի որ վերջերս դրա մասին խոսակցություն էր գնում, որ իբրև Շուշին միշտ եղել է ինչ-որ բանակցային պատետի մեջ, երբեք չի եղել։ Երբ ասում էին փախստականների վերադարձի մասին, այդ 80-20 հարաբերակցությունը մեր դիվանագիտական հաղթանակն էր Մադրիդյան այդ սկզբունքների մեջ։ Մենք էինք պնդում, որ դա վերաբերվում էր հանրաքվեին, մենք էինք պնդում, որ հանրաքվե Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ հանրաքվեն պետք է արվի այդ հարաբերակցությամբ, որովհետև մենք ենթադրում էինք, որ երկար ժամանակ է լինելու, անցնելու, և մենք չէինք ուզում, որ Ադրբեջանը այսպես ազնագրեր դուրս գրելով հանկարծ հետո չպարզվի, որ 100,000 ադրբեջանցիք են եղել Ղարաբաղում։ Մենք ֆիքսել ենք կոնֆլիկտի սկզբի տոկոսային հարաբերակցություն։ Դա մեր դիվանագիտական հաղթանակն էր, և դա հեշտ չէր։
ինչ վերաբերում է այն մյուս հանգամանքին, որ մեկ այն ենթադրվում էր, որ փախստականները պետք է վերադառնան, դա ևս մեր դիվանագիտական հաղթանակ, մեր այդ բառը, համաչափ բառը, հայերեն տեքստ չկար ընդհանրապես այդ որոշումների, կար անգլերեն և ռուսերեն, և միգուցե մեր պաշտոնյաները այսպես լավ չեն տիրապետում ռուսերենի, միգուցե պատճառը դա է, բայց այդ համաչափ վերադարձը ենթադրում էր հետևյալը. Ադրբեջանից հեռացել էին 350,000 հայ. Ղարաբաղից հեռացել էին կոնֆլիկտի ընթացքում մոտ 40,000 ադրբեջանցի. Ընդհանրապես որևէ բանակցային գործընթացում որևէ մեկը չի կարող ասել, որ դեմ է փախստականների վերադարձին, ուղղակի միջազգային հանրության համար բոբո է դառնում։ Հիմա ինչ ենք մենք առաջարկել և հասել դրան։ Մենք ասել ենք, որ Ղարաբաղից հեռացած ադրբեջանցիք չեն կարող ավելի մեծ իրավունքներ ունենան, քան Բաքվից, Կիրովաբադից հեռացած հայերը։ Եվ եթե խոսքը գնում է վերադարձի մասին, ապա այդ համաչափությունը պետք է ենթադրի, որ ինչքան հայ վերադառնա Բաքու, Կիրովաբադ, այդ համաչափությամբ ադրբեջանցի կվերադառնա Ղարաբաղ, մեկը յոթին մոտավորապես, 350,000, 40,000, և սա մեր դիվանագիտական հաղթանակն էր, որի տակ կար լուրջ հիմնավորում, մեզ չէին կարող համանախագահները ասեն, որ չէ Բաքվի փախստականները, հայ փախստականները ավելի նվազ իրավունքներ ունեն, սա է, բայց ոնց որ միշտ սենց փորձում են ինչ-որ փորփորներից կախվել և բաներ հորինել։ Հիմա ինչ վերաբերում է Ռուսաստանի հետ հարաբերությունների, մենք այսօր պետք է գիտակցենք հետևյալը, որ բանակը ահռելի կորուստներ է ունեցել զինտեխնիկայի առումով։ Չեմ ուզում տոկոսների մասին խոսալ, վերջերս մարդիկ հնչեցնում են, չեմ ուզում դրա մասին խոսալ չվախացնելու համար, այսպես ասենք մարդկանց, ակնհայտ է, որ մենք մեր ուժերով այդ ամենը վերակառնելու և մարտունակ բանակ ունենալու հնարավորությունը չունենք։ Մենք այսօր նույնիսկ բանակ չունենք, որ Սյունիքում սահման պահի, գյուղացիք աշխարազորով, ինչ-որ տղամարդկանցով հավաքված գյուղի սահմանն են պահում, ուր է մեր կառավարությունը։ Ադրբեջանցինք այն կողմից գալիս են, կողուշկաներ են խփում, սահման են գծում, մեր կողմից մեկը չկա, որ հետները բանակցի ասի, այստեղ չի, դա այն կողմին է, գյուղապետն է դա անում, սա է դուք կառավարություն։ Հիմա այս ամենը նորմալ հունի բերելու համար և բանակի մարտունակությունը վերակառնելու համար ես չեմ տեսնում այլ երկիր, ում հետ մենք կարող ենք սա անել, Ռուսաստանն է։ Ուրեմն պետք է շատ ավելի խորը ինտեգրման բանաձևեր գտնել։ Ինչ է դա ընդհանրում։ Եվ հատկապես հաշվի առնելով Թուրքիայի գործոնը, քանի անգամ այս վերջի երկու տարվա ընթացքում դրա մասին ասում է, Թուրքիան լուրջ գործոն այս տարածաշրջանում։ Թուրքիայի համար Հայաստանը պետք է հնարավորին թուլացնել, և ինքը չի հրաժարվելու երբեք նման մտադրություններից։ Ուրեմն պետք է ավելի, չեմ ուզում մանրամասնությունների մասին խոսալ, սա մեկ առանձին հարցազրույցի մի մեծ թեմա է, բայց ակնհայտ է, որ և մեր անվտանգության հարցերը, նաև մեր տնտեսական զարգացումը հաշվի առնելով, որ մեր շուկան փոքր է, որ Ռուսաստանի շուկան մեծ ծավալուն շուկա է, մենք Ռուսաստանի հետ պետք է շատ ավելի այսպես ինտեգրվելու հատկապես պաշտպանական անվտանգության հարցերում և պաշտպանական կարողություններ ավելի ցնելու հարցում, ինտեգրվելու ավելի խորը ձևաչափեր պետք է գտնենք, բանակցելու հարցը։ Եվ այստեղ պետք է լինի իշխանություն, որը ունի բացարձակ վստահություն։
Ռուսաստանի հետ հարաբերությունները ուղղակի ճիշտ կառուցելու համար։ Սա եւ սա այն հանգամանքներից եւս մեկն է, որը ենթադրում է շատ արագ իշխանապողություն, որ մենք կարողանանք սկսել այդ գործընթացը։ Մենք այսօր պաշտպանված չենք։ Եվ երկրորդ հարվածը ստանալու վտանգը այո կա։ Այս իշխանությունների հետ չի ստացվի, կարծում եք։ Երբեք չի ստացվի։ Երբեք չի ստացվի։ Ընդամենը միջև պատերազմը սկսել է, եթե չեմ սխալում, մի քանի ամիս առաջ նշանակվել է մի դրվակ ուղղակի անվտանգության ծառայության տնօրեն մի մարդ, որի առջև խնդիր էր դրված ռուսական գործակալներից ազատվել։ Ռուսական գործակալներ ենթադրում էին բոլորը, որտեղ Ռուսաստանում կրթություն են ստացել։ Ընդամենը մի քանի ամիս առաջ միջև պատերազմ։ Եվ դուք ո՞նց էիք պատկերացնում այդ ծառայության հետ համագործակցությունը պատերազմի ժամանակ ռուսական հատուկ ծառայությունների հետ։ Յուրաքանչյուր պատերազմի ժամանակ համագործակցությունը հատուկ ծառայությունների միջև էական նշանակություն ունի, չափազանց էական նշանակություն ունի, ինֆորմացիայի փոխանակում, եւ այլ չբացեմ փակագծերը։ Եվ նշանակում է մի մարդ այսպիսի առաջավորությամբ։ Հետո այդ մարդուն հանեցին աշխատանքից։ Բայց այդ մարդը միջև վերջը մնում էր Արայիկ Հարությունյանի մոտ, այդ շենքից դուրս չի եկել։ Եվ ամեն օր ինչ-որ բաներ էր զեկուցում, թե ում չգիտեմ։ Այսպիսի ռուսերեն լավ բարկա դվորուշնիչիստվա, հայերեն չգիտեմ կա այդպիսի բարդը, չէ, այսպիսի դվորուշնիչիստվա իր պայմաններում հնարավոր չի վստահելի գործընկերոջ համբա ունենալ, չի լինի դա։ Պրոտոկոլային հա կարող ինչ-որ բարևել, ժպտալ, բայց մատդ միշտ ծալած ես պահելու։ Վերջում, եթե կարելի է, պարոն նախագահ, ձեր այս ընթացքում ձեր Մոսկվա մեկնել չմեկնելը շատ քննարկվեց, եթե այն հին պատմությունը։ Այո, այս ընթացքում մեկնել չմեկնել։ Բայց ինչ է դեր հետաքրքիր, ուղղակի տեստը դրական էր։ Ես կասկածներ ունեմ, ինչու էր այդ տեստը դրական, բայց քանի որ փաստեր չունեմ, չեմ ուզում։ Սիմպտոմներ չունեիք։ Որևէ սիմպտոմ ես չեմ ունեցել։ Ենթադրվում էր, որ կարող է 2-3 օրը ես մեկնեի, 2-3 օր առաջ ինչ-որ տեստ հանձնեցի և անսպասելիորեն դրական էր արդյունքը։ Դրական արդյունքով մտել եմ բազա և պարզեր, որ ոչ չեմ կարող մեկնել։ Շնորհակալ եմ ձեզ։ Հիմնական նպատակը գնալու եղել է իհարկե համոզել, ամեն ինչ անել պատերազմը օր առաջ կանգնեցնելու համար։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալ եմ։ Երկրում ստեղծված իրավիճակը քննարկում էին Արցախի առաջին և Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, ամուր եղեք, հանդիպենք։